Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շատ բան եմ սովորել, թե բեմում, թե կյանքում։ Ես երեկել ասեցի, որ իրենից ամենամեծ բանը, որ սովորել եմ, թե կյանքը սիրել էր։ Եվ մինչև հիմա իր խոսքերը ական ես մեջ է։ Կյանքի մասին, կյանքի փիսոփայության մասին, ընդհանրապես պարզ լինելու մասին և մարդ լինելու մասին։ Ես գիմնացականին 2012 թվականին ճանաչում եմ, չնայած անձամբ 2012-ից, թե չէ, ինչ ծնվել եմ գիտեմ, բայց դրվակների ամեն օր էին, դրա համար ես չեմ կարողում, այդ ես ծնվել շատ, մենք միասին ճանապար ենք անցել, երկրներ ենք պտտվել, ներկայացումներ ենք խաղացել, եղել են դժվար օրեր, եղել են հեշտ լավ օրեր, բայց կյանք ենք ապրել էլի միասին։ Այնպես ինչպես, որ հիշում էի 4 օրաշ, որովհետև անհնար է։ Դիկես ուրախ, ես մինչև հիմա չեմ պատկերացնում, որ ինքը չկա։ Եվ այս կորուստը ես չեմ կարծում, որ մենակ ինձ համար է, կամ այն մարդկանց, ում ինքը ճանաչում է, սա իր բոլորի կորուստն է։